Բենոն Վահեսևան, դիվանագետ, միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարի նախկին տեղակալ, Մակում պատմության մեջ ամենաբարձր պաշտոնը զբաղեցրած հայն է։ Պարոն Բենոն, դուք ձեր գործի բերումով ամբողջ աշխարհն եք շրջել, իսկ որտեղից են ձեր արմատները։ Ձողներս, մեծ հայրերս, մեծ մայրերս եկածին Ադանային Կիլիկացի, Կիպրոսի եկածին 1920-ին շարտեն ազատված, Ակսորի կացածին, սկիզբը, մինչև Ալեպո, մեկ զավակով ծունդածին ճամպում վրա, ինչ ծվովոր գնային պախիլ, պախածին, ընդանիքի մեկ մասը եկած է Կիպրոս, մեկ մասը կազ է Հունաստան, մեկ մասը կազ է Սիրիա, մեկ մասը կազ է Եգիպտոս։ Ինչով կզբաղվեին, երբ տեղափոխվեցին Կիպրոս։ Ունեցած են այքիներ, ունեցած են, տարբեր գինո, ունեցան Կիպրոս, եկած են շատ քաջուտա միջով, առանց ստրամի, առանց բանի։ Իսկ ինչ արեցին, ինչ գործ էր անում։ Ուր որ կործ կրնակնել, ձեկը կործ։ Դժվար, շատ դժվար էր։ Եկած են ոստեղ 5 բզիկով երևի։ Դրուն չէր։ Եվ որ ունևոր էիր, եվ մեկ է մեկ պամմջունիս, եվ ակսորի մեջիս, եվ ատ երազով էր, որ բիդի վերատարնային իրանց երգիր ըտրացյալ, նույնցով։ Կուկային կովկովի, հիմ պարագամներ, գնստեին, ներգան, ներգա չեր։ Անցյալը գվերաբրեին, գվերստեղ ձեին հին ալցերտյուններ արմեջ, գիշես անտրանիկ ասսավ, մարոն ասսավ, անսավ, և խոսին աբակային համար, և որ վերարտանա մեր երգիրը դարձյալ։ Եվ այդ երազով ամերան։ Պարոն Բենոն, դուք հայտնի Մելքոնյան վարժարանը հավարտած եք։ Այո։ Այնտեղ ինչ-որ ուղղություն կար, որ արդեն նախընտրել էիք, թե ընդհանուր էր կրթությունը։ Նո, ընդդուն կար վերջին երկու տարին, որ խոնեի։ Այո։ Երեք բաժին կար, մանկավարժական բաժին, որ ես կացի, կար արևտրական բաժին և քիմիական բաժին։ Այսինքն մանկավարժ էիք ուզում դառնալ, դու ինչու՞ չշարունակեցիք հենց այդ մասնագիտությամբ։ Վել կացի համալսարան։ Միացյալ Նահանգներում սովորեցիք։ Միացյալ Նահանգացի, ավարտել ես ամենից վերջ, և արի պատմություն, ընդհանուր պատմություն և փիլիսոփայություն, և որ գավարդեի գոր, որոշեցի անգետո սկոլա դիպլոմասին ուսնել, նո։ Ինչ ազգային հարաբերությունների մասնագիտություն ստացաք։ Հոնկացի, հոնավարտացի։ Իսկ ՄԱԿ-ի կառուցվածքում ինչպես հայտնվեցիք։ Ինչ որ գա կյանքի մեջ կամ վիճակված է քեզ համար, գետևից երբեմն առանց գտնելու։ 63-ին դակավին համալսարանը Կոլոմբիա, գիբրական խնդիրները սկսեմ, խարնակությունները, և ես շատ ակտիվ էի սոնական միութնի մեջը, և միջազգային սանգնողներու նախագահն էի միության։ Գիբրական հասով շատ սպաղված էի եսալ, որև այն կավադայի, որ գիբրացի ժողովորդը պետք է իրավունք ունի իրենիկությունը որոշելու։ Գազմարգեպես ցուցադրություններ, ՄԱԿ-ի առջև, New York Times-ի առջև, թրկական թեսպանության առջև, փորոր հույներ ես կազմակերպեցի։ Կիպրոսի պատիվը պահպանողը հայ էր, այդպես էր ստացվում։ Նա կաչելերեցին զինք, որ զիս, որ մտնեմ ՄԱԿ-ի մեջ, և ոտ սկսա։ Եվ ինչ պաշտոն ստանձնեցիք ՄԱԿ-ում սկզբում։ Սկզբունը ամենանցած պաշտոնը կմասորը, to work in the public information department, in the photo section. Հասարակայնության կապերի վարչությունում։ Եվ ֆոտո սեքշն, ֆոտոգրաֆի, ես կոչան նկարի նայեմ, captions, որ նկարներուն ետևը գսես այս ով է անով է։ Սո անգն է իգոր, շատ լավ կործ էր ինձ համար, որև առանց հանդիպելու մարդոց, ճանաչելու կոնը դեմքով կճանշնաս գոր պոլորին ալ, և գիտես, եվ որ նկարը ունիս ձեկըտ, ամեն թուր գրնաս պանալ, որև որ չաբար պարձր աստաջնան մերլա, գստե իրենց նկարները դեսնել։ Սո հրացաներու կամ բենոն աս նկարը գուզեմ, ակեմ թունոյում էրոս պանտասնիկը։ Մամուլի ու հասարակայնության հետ կապերի դեպորտամենտում Բենոն Սևանը երկար չաշխատեց։ Շատ շուտով նախաձեռնող ու կրթված երիտասարդին նկատեցին ու սկսեցին առաջ տանել։
Նրան տեղափոխեցին ՄԱԿ-ի ապագաղութացման կոմիտե։ Մեր հայրենակիցը ներգրաված է եղել 3-րդ աշխարհի երկրներում իրականացվող կարևոր նախագծերի մշակմանը։ Նա աշխատել է Սուդանում, Ալժիրում, Անգոլայում, Ինդոնեզիայում, Պապուա Նոր Գվինեայում, որպես ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ մասնակցել է Լիբանանում եւ Աֆղանստանում քաղաքացիական պատերազմների դադարեցման ուղղված բանակցություններին։ Իրան-Իրաքյան պատերազմի ավարտից հետո համակարգել է գերիների փոխանակման գործընթացը։ Եղել է մերձավոր Արևելքում անհետ կորածների հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ դեսպանորդ։ 1982 թվականին ստանձնել էր տնտեսական ու սոցիալական հարցերով ՄԱԿ-ի քարտուղարության ղեկավարումը։ Զբաղեցրել է կազմակերպության գլխավոր քարտուղարի օգնականի ու անվտանգության հարցերով համակարգողի պաշտոնները։ Բազմաթիվ պատասխանատու առաքելությունների ընթացքում բանակցել է աշխարհի ամենախարիզմատիկ առաջնորդների հետ։ Նրան հաջողվում էր ընդհանուր լեզու գտնել Հեզբոլահ խմբավորման առաջնորդ Շեյխ Նասրալայի ու Իսրայելի արտգործնախարար Ցիպի Լիվնիի հետ, ԽՍՀՄ նախագահ Միխայել Գարբաչովի ու Ալ-Քաիդայի պարագլուխ Ուսամա Բեն Լադենի, աֆղան մոջահեդների ղեկավար Գուլբեդին Հեքմա Մաթիարի ու Քաբուլի խորհրդամետ Դրացո Նաջիբուլայի, իրանական դիվանագիտության գորշ կարդինալ Ալի Ակբար Վելայաթի ու Պակիստանի նախագահ Նավազ Շարիֆի հետ։ Բենոն Սևանը աշխատել է ՄԱԿ-ի 5 գլխավոր քարտուղարների հետ, 8-անից մինչև Քոֆի Աննան։ 1992-ի հունիսին մեր հայրենակիցը նշանակվել էր կազմակերպության գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ։ Իր ազդեցությամբ նա փաստորեն ՄԱԿ-ում երկրորդ դեմքն է եղել։ Հաճախ շրջագայում էիք տարբեր երկրներով։ Well, special committee on decolonization. Դերևս ապագաղութացման կոմիտեում աշխատելու տարիներին ես շատ էի շրջագայում աշխարհով մեկ։ Աֆրիկայի կեսը ոտքի տակ եմ տվել, բայց դրանք հիմնականում կարճատև գործողումներ էին։ Առաջին երկարատև արտասահմանյան աշխատանքս եղավ արևելյան Ինդոնեզիան։ Սուկարտոյի կառավարման ժամանակներն էին։ Այդ երկրի բնակիչները պետք է հանրաքվեով հայտնեին իրենց կամքը, ցանկանում են արդյոք վերամոյավորվել Ինդոնեզիայի հետ, թե մնալու են անկախ պետություն։ Ու ես, որպես ՄԱԿ-ի ներկայացուցիչ, համակարգում էի այդ հանրաքվեի կազմակերպման առնչվող հարցերը։ Ինդոնեզիայում ես աշխատեցի ավելի քան 3 տարի, հետաքրքիր գործեր, շատ բան սովորեցի։ Եվ անգամ առիթ եղավ ինդոնեզերեն սովորել, հա, բաթ լեզու է։ Երկրորդ անգամ քրեցի սովորեցա։ Դա որերորդ լեզուն է, որը սովորեցի։ 6-րդ։ Իսկ հիմա ընդհանուր քանի լեզու գիտեք։ 6, 6, գպավե։ Հրաշալի է։ Երբեմն դժվար է մեջ պրոգրեսիվ ռեմա նույն իսկ հայերենով, եւ որ խոսում եմ, երբեմն անգլերեն խոսում գոր։ Իրար մեջ խառնվին, դես բոլոր անգլերեն, ֆրանսերեն, հայերեն, անշուշտ, հունարեն, թուրքերեն, ինդոնեզիան։ Երկար տարիներ աշխատեցիք Աֆղանստանում։ Ինչ պաշտոններ էիք զբաղեցրել։ Հոնդա Կացիսկի սպա as the head of the mission for the withdrawal of Soviet troops. Աֆղանստանում ես աշխատում էի որպես խորհրդային զորքերի դուրսբերման հարցերով ՄԱԿ-ի առաքելության ղեկավար։ Ժնևում ձեռք բերված պատմական համաձայնագրով խորհրդային միությունը պարտավոր էր 9 ամսում դուրս բերել իր զորքերը։ Ես հետևում էի այդ գործընթացին, շատ պատասխանատու, դժվար ու վտանգավոր առաքելություններ։ Չգիտեի, թե հարված որ կողմից սպասես։ Ռուսների հեռանալուց հետո էլ մնացի Քաբուլում։ Լիազորված էի օգնել Աֆղանստանին նոր կառավարություն ձևավորելու հարցում։ Ահավոր խառնաշփոթ էր։ Այնուհետև երկու պաշտոն սկսեցի համատեղել։ Ինձ հանձնարարեցին նաև Աֆղանստանում հումանիտար օգնության համակարգումը։ Ես համաձայնեցի մի պայմանով, որ երկրորդ պաշտոնից համար ինձ հասանելիք աշխատավարձը փոխանցվի Աֆղանստանի կարիքավոր երեխաներին։ Ես գլխավոր քարտուղար Պերես Դոքոելյարին այդպես էլ ասացի, նա զարմացել էր։ Կյանքի համար վտանգավոր պահեր եղել են։ Եղած են, քես խոշորան չէ։ Եվ որ հոնես, չես սկսում։ Օրինակ անգամ մեկը ինձ հրակեր մղրգեց, Նյու Յորքին նա բարոն Սևանը սա 3 լսեցինք լուրերեն, որ 5 հատ ռումբ եկած Քաբուլ։ Ասի նա ասի, եթե նայես իմ նախկին հրակիները, ասացեմ, որ եթե դաստինգեն վար ռումբ կա, չեմ լսեր։ Որ արնվազն ունենք 15 հատ։ Դա նորմալ է, հա, եթե 5 հատ ռումբ ընդամենը։ Ամեն ասի, մի դոս։ Եղավ անգամ 2 հատ եղավ, ինգավ մեր office in Paga. Հենց որտեղ աշխատում էի։ Սա ամենը վտանգավորը, որ եղավ Կաբուլ,
Մակի ներկայացուցչությունը ինքնաթիռ ուներ։ Ես պայմանավորվել էի մոջահեդների հետ, որ իրենց մարդկանց հանձնարարեն ուշադիր լինել այդ ինքնաթիռի նկատմամբ։ Նրանք խոստացել էին, որ չեն խոցի մեր ինքնաթիռը։ Բայց մի անգամ շտապ պետք էր հեռավոր մի նահանգ թռչել, մի ֆրանսիացու պատանդ էին վերցրել, գնում էին նրան ազատելու։ Վայրեջք կատարելիս հերթը զիջեցինք մեկ այլ ինքնաթիռի։ Այն մեր տեղում վայրեջք կատարեց, ու մեր աչքի առջև ականանետից արձակված արկը տեղում խոցեց այդ օդանավը ու այն պայթեց։ Դժվար չէր կռահել, որ իրականում այդ ականը մեր դեմ էր ուղված։ Զանգահարեցի ընդհանուր քարտուղարին, ասեցի հանգիստ եղեք, ես ողջ եմ։ Այդպիսի բաներ Աֆղանստանում շատ են եղել, դե իսկ Իրաքում ես մի անգամ պարզապես նորից եմ ծնվել։ Զոհվելուս հավանականությունը 100%-անոց էր։ Ես իմ աշխատասենյակում բանակցում էի երկու մարդու հետ, ոչ պաշտոնական մթնոլորտեր։ Որոշեցինք ծխել։ Ես սիգար ծխելիս սիրում եմ սուրճ խմել։ Գործընկերոջս աշխատասենյակում էսպրեսոյի սրճեպ կար, առաջարկեցի տեղափոխվել այնտեղ։ Դուրս եկանք սենյակից, անցանք մոտ 30 մետր ու այդ պահին ռումբը պայթեց։ Ոչ միայն իմ աշխատասենյակը, այլև շենքի կեսը փլատակների էր վերածվել։ Այսինքն եթե չծխող լինեիք, հնարավոր է ես հիմա դեզ չզրուցեի։ Այդ կողմը, որ մենք էինք, շենքին այդ կողմը ամբողջ ինգավ բար։ Եվ 23 հոգի սպանվեցավ, 165 հոգի ալ շատ լուրջ կերպով վիրավորված, ես ավեցավ պաբական կտված բարը, որոշեցի մնալ շրջապատմթեր, այդ պողանակ երկալու, ուրեմ ունեի, անդեղ ունեի կրետե 5000 հոգի աշխատող, ենք չես գնար, նավը ծկել փախել։ Կելցա, հետո լրացա Նյու Յորք, ստացա իմեյլը. Mr. Sevan, please read this most urgently. Պարոն Սևան, կապվեք մեզ հետ շտապ։ Կարդում եմ նամակը, պարզվում է Մակի գրասենյակի դեմ կրկին ահաբեկչություն է կատարվել։ Կատարողը Ալ-Քայիդան է, ու գրված են այն մարդկանց անունները, որոնց ոչնչացումը եղել է այդ գործողության նպատակը։ Առաջին տեղում իմ անունն էր։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Իսկ ինչու էր Ալ-Քայիդան ուզում ձեզ վերացնել։ Մակը ծայրահեղ իսլամիստների մոտ ասոցացվում է Արևմուտքի ու Միացյալ Նահանգների հետ։ Նրանց թվում է, թե Մակը գործիք է այն ուժերի ձեռքում, որոնց դեմ նրանք պայքարում են։ Հետաքրքիր է, որ դրանից տարիներ առաջ դուք առիթ էիք ունեցել ծանոթանալու Ալ-Քայիդայի առաջնորդ Ուսամա բեն Լադենի հետ։ Ինչ որտեղ եք հանդիպել։ Դա Աֆղանստանում էր։ Ես ի պաշտոնե պարտավոր էի կապ հաստատել հակառակորդ տարբեր խմբավորումների հետ։ Ես կապեր ունեի իհարկե նաև իշխանական ուժերի հետ։ Բազմիցս հանդիպել եմ Ջիբուլայի հետ։ Ես փորձում էի միջնորդի դեր կատարել նրա ու արմատականների միջև։ Եվ ահա այդպիսի խմբերից մեկի հետ հանդիպման ժամանակ ինձ ներկայացրին Բեն Լադենին։ Ես շատ լավ էի գիտակցում, որ այդ մարդիկ ուշ թե շուտ իրենց զենքն ուղղելու են ողջ քաղաքակիրթ աշխարհի դեմ։ Ես ասում էի ամերիկյան դեսպանին. Մի ֆինանսավորեք, մի զինեք նրանց, թույլ մի տվեք, որ Սաուդյան Արաբիան նրանց զենք տա, բայց դեսպանը պատասխանում էր, թող անեն իրենց գործը, նրանք ռուսներին են սպանում, իսկ դա մեր շահերից է բխում։ Հիմա արդեն բոլորս գիտենք, թե ինչ ստացվեց արդյունքում, ու թե տարիներ հետո ինչ արեց նույն այդ Բեն Լադենը Միացյալ Նահանգներում։ Դուք ճանաչում էիք իրեն, ինքը արդեն հայտնի մարդ էր, Բեն Լադենը։ Ես գիտեի, թե նա ով է, բայց նա շատ չէր տարբերվում մյուսներից։ Այդ ծայրահեղականները այնքան շատ էին։ Ես հաճախ շփվում էի Ջալալուդդին Հականիի հետ։ Նա Թալիբան շարժման փաստացի ղեկավարն էր այդ ժամանակ։ Հանդիպումներից մեկին նա եկավ մի քանի մոջահեդների հետ, ճաշի ձևաչափով էր, ոչ պաշտոնական հանդիպում էր։ Հականին հերթով բոլորին ներկայացրեց, Ուսամա բեն Լադենը նրանցից մեկն էր։ Ես նրա հետ շատ չեմ խոսել, հիշեցի այդ հրեշավոր դեմքը արդեն 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչություններից հետո։
Սա նույն մարդն է, ես իրեն գիտեմ։ Ու ես կրկին հիշեցի, թե ինչ էի ասում ամերիկյան դեսպանին։ Ես ճիշտ էի, երբ կանխատեսում էի, որ այդ մարդիկ ուղղելու են զենքերը իրենց սնած արևմտյան վարչակազմերի դեմ, ու նույնը իրաքում էր։ Դա ամերիկացիների սխալն էր, որ իրենք թույլ տվեցին ալ-Քաիդային ոտքի կանգնել։ Չեմ կարող ասել, ով էր մեղավոր, բայց դա հնարավոր էր կանխել։ Ես դա ասել եմ բոլորին, և ամերիկացիներին, և սաուդացիներին, և պակիստանցիներին։ Հիշում եմ իմ հանդիպումը Պակիստանի նախագահ Նավազ Շարիֆի հետ։ Ես նրան ասացի, պարոն նախագահ, վերջ տվեք ահաբեկիչներին ցուցաբերվող օգնությանը։ Նա ինձ պատասխանեց, իմ սիրելի եղբայր Բենոն, մեր հարևանությամբ ստեղծվում է խաղաղ իսլամական պետություն, ինչու եք թալիբներին ահաբեկիչ անվանում։ Ես ասացի, պարոն նախագահ, միթե ես նման եմ մարդու, ով երեկ է ծնվել ու ոչինչ չի հասկանում։ Դուք զինում եք ծայրահեղականներին ու օգտագործում եք նրանց ձեր շահերի համար։ Նույն հաջողությամբ այժմ Պակիստանը Ադրբեջանին է զինում։ Դուք նաև ճանաչում էիք Իրաքի առաջնորդին։ Սադամի հետ ես անձամբ երբեք չեմ հանդիպել։ Ես աշխատում էի Իրաքի փոխնախագահի հետ, որին հետո սպանեցին։ Բայց ձեր մշակած ծրագրի շնորհիվ Իրաքի տնտեսությունը կարողացան պահպանել։ Իմ մշակած նավթ պարենի դիմաց ծրագիրը հնարավորություն տվեց կերակրել 27 միլիոն մարդու։ Ես չգիտեմ ինչ կլիներ, եթե մեր այդ ծրագիրը չլիներ։ Միջազգային պատճամիջոցների պատճառով Իրաքում արդեն սով էր սկսվում։ Մեր այդ ծրագրով Իրաքի կառավարությունը կարողացավ 70 միլիարդ դոլարի նավթ փոխանակել Պարենի հետ ու կերակրել սեփական բնակչությանը։ Սադամին արգելված էր նավթ արտահանել, բայց հասարակ մարդիկ դրանում մեղավոր չէին, պետք էր նրանց ապրելու իրավունքը ապահովել։ Մենք դա կարողացանք անել։ Հազարավոր իրաքցիներ կյանքով են պարտական ձեր։ Հազարավոր, մոտ են հազարավոր։ Ամերիկացիները դեմ էին այդ ծրագրին։ Չէ՞ որ իրենք խոչընդոտում էին, ակն հայտեր։ Շատերը չէին հասկանում, թե ինչ է իրականում մեր ուզածը։ Իրականում մենք ոչ մի դեպքում չենք օգնել Սադամ Հուսեյնին։ Մենք պարզապես կանխում էինք հումանիտար աղետը։ Մենք հատուկ այնպես էինք արել, որ ծրագրի տնօրինությունը չկարողանա իր վրա վերցնել կարևոր որոշումներ կայացնելը։ Բոլոր հարցերը լուծում էին անվտանգության խորհրդի անդամ պետությունները։ Ես իսկապես երջանիկ եմ, որ մեզ հաջողվեց փոփոխություն մտցնել իրաքցիների կյանքում։ Պարոն Բենան, երբ դուք ստանձնեցիք ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնը։ Դե ես միակ տեղակալը չէի, ուրիշ տեղակալներ էլ կային։ Ես որպես տեղակալ կենտրոնացած էի ավելի շատ Իրաքի շուրջ ստեղծված հարցերի վրա։ Բացի այդ, ես համատեղում էի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնը նավթ Պարենի դիմաց ծրագրի ղեկավարի պաշտոնի հետ։ Մեր ծրագիրը այդ ժամանակ ՄԱԿ-ի ամենամեծ ծրագիրն էր, գրեթե 120 միլիարդ դոլար արժեր այն։ Ես քրտնաջան աշխատեցի, Միացյալ Ազգերի ու Իրաքի ժողովրդի առջև իմ խիղճը մաքուր է։ Անհեթեթ մեղադրանքներ էին ձեր հասցեին ամերիկացիները առաջադրել։ Դա կապված էր քաղաքականության հետ։ Նրանց թիրախը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Քոֆի Անանն էր։ Ամեն ինչ սկսվեց այն բանից, որ նա հարցազրույց տվեց BBC-ին։ Նրան հարցրել էին, Իրաքում ամերիկացիների սկսած պատերազմը օրինական էր, թե ոչ։ Նա պատասխանել էր, որ այդ պատերազմը անօրինական է, քանի որ անվտանգության խորհուրդը այդ գործողությունները չէր արտոնել։ Դրանից հետո արշավ սկսվեց Անանի դեմ, բայց անմիջապես հենց նրան հարվածել չէին համարձակվում։ Գերադասեցին նախ վարկաբեկել նրա հավանությանն արժանացած ՄԱԿ-ի խոշոր ծրագրերը։ Դրանցից ամենախոշորը իմ ղեկավարած ծրագիրն էր։ Այնուհետև սկսեցին հարվածել նրա թիմակիցներին, իսկ ես նրա ամենահավատարիմ մարդկանցից էի։ Ես շատ լավ հասկանում էի, թե ինչ է տեղի ունենում։ Եվ հերացանցի իրենցիոնա կոֆիսի կուտեմ դրանցոնք, լո։ Ամուր գեցի եմսե։ Քոֆի Անանի բարեկամները ի պաշտպանություն նրա հանդես եկան ու անմիջապես հարված ստացան։ Ես առաջինն էի։ Նախ ինձ մեղադրեցին, թե իբր ես մի քանի միլիոն դոլար կաշառք եմ ստացել։ Անկեղծ ասեմ, եթե ես ուզենայի, եթե ես նման բանի ունակ լինեի, ես իսկապես կարող էի այժմ միլիոնատեր լինել, բայց ես ոչ մի ցենտի խախտում ինձ թույլ չեմ տվել։ Շատ ստորացուցիչ է, երբ քեզ մեղադրում են մի բանում, ինչը չես արել։ Ու ես ասեցի, ստուգեք ու համոզվեք, որ ես արդար եմ։
Նավթ պարենի դիմաց ծրագրի շուրջ սկանդալը բռնկվեց այն բանից հետո, երբ ամերիկյան մամուլը մեղադրեց ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Քոֆի Անանի որդուն խոշոր կաշառքներ ստանալու մեջ։ Պնդում էին, թե նա օգնել է շվեյցարական միանկերությանը իրաք սննդամթերք առաքելու իրավունք ստանալու հարցում։ Դրանից հետո մեղադրանքներ հնչեցին նաև այդ ծրագրի ղեկավար Բենոն Սևանի հասցեին։ Խոսում էին մի քանի միլիոն դոլարի հասնող կաշառքների մասին։ Թուրքերն ու ադրբեջանցիները օգտվեցին առիթից փորձել լով վարկաբեկել հայազգի հեղինակավոր գործչին ու նրա ընդհամակցած հայկական կազմակերպությունները։ Բաքվում ու Անկարայում հայտարարում էին, թե իբր 2002 թվականին Հայաստանին Իրաքյան նավթի քվոտաներ հատկացնելու հարցի շուրջ բանակցությունների ժամանակ Սևանը լոբինգ է իրականացրել Հոգուտ Երևանի։ Մեղադրանքները ստուգելու համար ստեղծված հատուկ հանձնաժողովը չհայտնաբերեց կաշառքների մասին վկայող ոչ մի փաստ։ 2005 թվականի փետրվարին հանձնաժողովը հրապարակեց զեկույց, որում նշվում էր, որ կաշառակերության մեղադրանքը Սևանից հանվում է։ Հանձնաժողովի միակ հարցը կապված էր մեր հայրենակցի կողմից հայտարարելու հարագրված 160 000 դոլարի չափով դրամական փոխանցումների աղբյուրին, բայց դա ոչ մի կերպ չէր հաստատում նրա հանցավոր լինելը, ինչպես ոմանք ցանկանում էին ներկայացնել։ Այնուամենայնիվ Սևանը, չցանկանալով խնդիրներ ստեղծել Քոֆի Անանի համար, որոշեց հրաժարական տալ։ Հեռանալով ՄԱԿ-ի կենտրոնական գրասենյակից, նա գլխավոր քարտուղարին նամակ գրեց, որում մեղադրեց նրան սեփական քաղաքական շահերից ելնելով իրեն զոհ տալու համար։ 2006-ին Բենոն Սևանը վերադարձավ Կիպրոս ու շարունակում է չափազանց համեստ կյանք վարել։ Պարոն Վերուն, Իրաքյան նավթի խոշորագույն կոնտրակտները ստանում էր Ռուսաստանը, իսկ Ռուսաստանը այդ տարիներին ՄԱԿ-ում ներկայացնում էր Քալանթարյանների հայտնի տոհմից սերող Սերգեյ Լավրովը, որ այժմ Ռուսաստանի արտգործնախարարն է։ Ասում են, որ այդ ամենը ձեր մտերմության շնորհիվ էր, որի հիմքում հայրենակցական կապերն էին։ Ես ու պարոն Լավրովը շատ լավ ընկերներ ենք։ Նա ֆանտաստիկ անձնավորություն է։ Մենք շատ վաղուց ենք ծանոթացել։ Ես հիշում եմ, երբ նա առաջին անգամ եկավ ՄԱԿ-ի գրասենյակ որպես խորհրդային սկսնակ դիվանագետ։ Նա միշտ ինձ դուր էր գալիս։ Հավատացած էի, որ այդ երիտասարդ դիվանագետը մեծ մարդ է դառնալու։ Բայց թեև մենք մտերիմ էինք, այդ հարաբերությունները ոչ մի դեր չեն խաղացել Իրաքյան նավթի քվոտաների բախշման հարցում։ Այո, Ռուսաստանը այդ ծրագրից լավ օգտվեց, բայց իմ ու Լավրովի բարեկամական հարաբերությունները չեն եղել դրա պատճառը։ Սերգեյ Լավրովի հետ հիմա էլ կապ պահպանում եք։ Մենք տեսնվում ենք, երբ նա գալիս է Կիպրոս։ Միշտ հաճելի է նրա հետ հանդիպելը։ Շատ լավ ընկերներ ենք։ Մենք ընտանյոք ենք բարեկամություն անում։ Մեր երեխաները նույնպես բարեկամական հարաբերություններ ունեն։ Ես տեսել էի լուսանկար, երբ դուք Նյու Յորքի Սուրբ Վարդանանց եկեղեցում միասին եք պատարագի ժամանակ, այսինքն նա եթե չէր թաքցնում, որ հայ է այդ տարիներին։ Նա չէր թաքցնում, որ իր հայրը հայ է, բայց սխալ կլինի ասել, թե մենք մտերմացել ենք հենց այն պատճառով, որ նա կիսով չափ հայ է։ Տասնյակ երկրներում եք եղել և ենթադրում եմ դրանցից մեծ մասում հայրենակիցների հանդիպել եք։ Աշխարի բոլոր ծայրերում ես փնտրել եմ հայերի, իսկ այնտեղ, ուր հայ չկար ընդհանրապես, ինձ փրկում էր հայկական ռադիոն։ Մայրենի լեզուն լսելու կարոտը ինձ տանջում էր։ 3 տարի Պապուա Նոր Գվինեայում աշխատեցի ու ոչ մի հայի չհանդիպեցի, ոչ մի հայկական խոսք չլսեցի։ Կարող եք պատկերացնել իմ երջանկությունը, երբ մի անգամ մեծ դժվարությամբ կարողացա որսալ հայկական ռադիոյի ազդանշանները։ Երևանն է խոսում։ Հաղորդում ենք լուրեր արդասահմանների հայերի համար։ Պատկերացնում եմ ձեր զգացմունքը։ Still my eyes get tears։ Աչքերս անմիջապես լցվեցին։ Ինձ համար միևնույնն էր, թե հաղորդավարն ինչ էր ասում։ Կարծեմ նա խոսում էր մարքսիզմ-լենինիզմի մասին, բայց խոսում էր մորս ու հորս լեզվով, արտասուքներս կոկորդս էին լցվում հուզմունքից։ Իր ողջ կյանքի ընթացքում Բենոն Սևանը պաշտպանել է հայության հետ կապերը։ Դեռևս ուսանողական տարիքում համագործակցել է հայկական կազմակերպությունների հետ։ Իր բազմաթիվ օտարերկրյա առաքելությունների ժամանակ շտապում էր հարաբերություններ հաստատել տեղի հայկական համայնքների կառույցների հետ, հենվելով դրանց վրա ու աջակցելով դրանց։ Լինելով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ 2002 թվականին օգնել է ՄԱԿ-ում Հայաստանի ներկայացության ստեղծմանն ու կայացմանը, թեև Հայաստանում պետական պաշտոն ստանձնելու մասին նախագահ Լևոն Պետրոսյանի առաջարկը Սևանը մերժել էր, նրա անուղակի աջակցությունը դիվանագիտական հարցերում շոշափելի էր։ Նիկոսիա վերադառնալուց հետո մեր հայրենակիցը լծվեց Սփյուռքի կառույցների ամրապնդման գործին։
Ընտրվել է հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական խորհրդի անդամ, եղել է Կիպրոսում բարեգործականի պաշտոնական ներկայացուցիչը, մասնակցել է հայկական դպրոցների եկեղեցիների սպորտային հաստատությունների ճակատագրին վերաբերող ծրագրերի մշակմանը։ Այդ թվում նաև նրա շնորհիվ Կիպրոսի հայ համայնքը շարունակում է ամրապնդել իր դիրքերը քաղաքական ասպարեզում։ Պարոն Վերոն, երբ նոր էիք սկսում ձեր կարիերան ՄԱԿ-ում, կարող էիք հավատալ, որ մի օր ՄԱԿ-ի շենքի առջև այդ կանգնեցված դրված դրոշների թվում կլինի նաև Հայաստանի պետական դրոշը։ Դա միշտ իմ երազանքն է եղել։ Վստահ էի, որ այդ օրը գալու է, բայց չէի հավատում, որ ես դա կտեսնեմ։ Երբ աշխատում էի ՄԱԿ-ի ապագաղութացման կոմիտեում, իմ աչքերի առջև տասնյակ ազգեր պետականություն ձեռք բերեցին։ Ու ամեն անգամ, երբ ՄԱԿ-ի գրասենյակի առջև նորանկախ մի պետության ազգային դրոշն էին բարձրացնում, մտածում էի, ախր մեր երկիրը այս երկրից ինչով է վատը, որ անկախություն չունի։ ՄԱԿ-ի շենքի առջև տեղադրված դրոշների կողքով անցնելիս հաճախ երազում էի։ Նայում էի Արգենտինայի դրոշին, հետո Ավստրալիայի դրոշին ու մտածում էի, որ ահա այս դրոշների արանքում է լինելու իմ երկրի պետական դրոշը։ Դե դուք գիտեք, որ հերթականությունը այբենական կարգն է թելադրում։ Ու իմ բախտը բերեց, ես Հայաստանի անկախացման ականատեսը դարձա, ու իմ աչքի առջև ՄԱԿ-ում ծածանվեց մեր երկրի դրոշը։ Տասնամյակներ առաջ ՄԱԿ-ի գրասենյակում հյուրընկալել էի ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինին։ Սրահներից մեկում պաշտոնական ընդունելություն էր կազմակերպվել։ Արարողակարգի պաշտոնյաներին խնդրեցի, որ վեհապարի համար բերեն բազկաթոռ, որին երկրների ղեկավարներին են նստեցնում, նախագահներին, վարչապետներին, թագավորներին։ Այդպիսի փոքրիկ չարաշահում ինձ թույլ եմ տվել։ Ես ասացի կաթողիկոսին, վեհապարտ էր, քանի որ Հայաստանը դեռևս չունի պետականություն, դուք պետք է նստեք այս աթոռին ու ներկայացնեք հայ ազգը։ Բայց գալու է մի օր, ու այս բազկաթոռին նստելու է հայկական պետության առաջնորդը, ու այդ օրը եկավ։ Հայաստանը արդեն անկախ պետություն էր, ու նշում էինք ՄԱԿ-ին անդամակցելու տարեդարձը, նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նստած էր նույն այդ բազկաթոռին։ Ես նրան պատմեցի այդ պատմությունը։ Բոլորս հուզվել էինք։ Հայաստանի առաջին նախագահը առաջարկել է ձեր ժամանակին ծառայել Հայաստանի համար, աշխատել Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության։ Այո, նա առաջարկեց ինձ բարձր պաշտոն զբաղեցնել։ Ես պատասխանեցի, որ շնորհակալ եմ, բայց պետք է հրաժարվեմ։ Սփյուռքում շատ հայեր կան, որոնք լավ դիվանագետներ են, լավ տնտեսագետներ, լավ քաղաքագետներ, բայց նրանք չպետք է կառավարեն Հայաստանը։ Հայաստանը պետք է կառավարեն Հայաստանում ապրած ու մեծացած մարդիկ։ Դա է իմ մոտեցումը։ Ես 100%-անոց հայ եմ, բայց քանի որ ողջ կյանքս անց եմ կացրել արևմուտքում, արևմուտքի մարդու մենթալիտետ ունեմ։ Այդպիսի մենթալիտետով ես չէի կարողանա բարձր պաշտոններ զբաղեցնել Հայաստանի վարչակազմում։ Որքան էլ ձգտեի, ես չէի կարողանա արագ հասկանալ տեղի առանձնահատկությունները ու հաշտվել այդ առանձնահատկությունների հետ։ Լինելով սփյուռքահայ, ես նույնպես կարող եմ օգտակար լինել հայրենիքիս։ Հայաստանում լինում եք։ Եղել եմ միայն մեկ անգամ, 1985-ին։ Ես Մոսկվայում էի պաշտոնական այցով, օգտվեցի առիթից ու այցելեցի նաև Հայաստան։ Իսկ անկախ Հայաստանը տեսնելու ցանկություն։ Կուզեմ իհարկե, հուսով եմ, որ կհաջողվի։ Պարոն Վերոն, ո՞րն էր եղել ձեր կյանքի ամենաերջանիկ օրը։ Ամեն օր։ Ինչի շնորհիվ։ Ես ամեն օր ինքնուրույն արթնանում եմ, ինքնուրույն լվացվում եմ, ինքնուրույն կարողանում եմ հագնվել։ Ոչ մեկի օգնության կարիքը չեմ զգում։ Կարողանում եմ ինքնուրույն ուտել, ուտելու բան ունեմ, սոված չեմ։ Այսինքն ես ունեմ այն, ինչ չունեն աշխարհում միլիոնավոր մարդիկ։ Միթե դա չի նշանակում, որ ես պետք է ինձ երջանիկ մարդ համարեմ։ Այդպիսի երջանիկ հազարավոր օրեր եմ ձեր մաղթում։ Շնորհակալ եմ։